Ողջույններս Հայաստանի ամենականաչ ու ամենահամով մարզերից մեկից, Տավուշից։ Ես Ծովինարն եմ ու դուք հիմա հետևում եք Արի հետսի երկրորդ ինտերակտիվ առցանց շրջագայությանը, որի շրջանակներում բացահայտելու ենք հաղարծինի անչափ համով գաթաների ստեղծման և պատրաստման գաղտնիքները։ Ծրագիրն նախադեպ է նրանով, որ բացի մեր լայվի հետևողներից, մեզ են նաև միացել մեր առցանց մասնակիցները, ովքեր որ Zoom հավելվածի միջոցով կարող են մասնակցել մեր ճամփորդությանը, հարցեր տալ մեզ, ինչպես նաև առաջադրանքներ տալ և փոխել գործողությունների ընթացքը։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ԵՄ-ին, բիզնեսի համար նախաձեռնության, նորարարական туриզմի և տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրին մեզ աջակցելու համար։ Դե ինչ, գնանք ու տեսնենք մեզ այսօր ինչ է սպասվում։ Տուկ-տուկ, բարևարդը։ Ինչ ուրախ եմ տեսնել։ Չես փոխվել, ժամանակը սենց քո կողքով անցնում։ Հա, մի քիչ փոխվել եմ, մի քիչ։ Լավ, ուրեմն սկսենք երևի։ Այո, այստեղ մենք ունենք գլխարկ քո համար, սա հատնում ես։ Շատ լավ։ Եվ գոգնած ունենք քո համար։ Սազում է, չէ՞։ Սազում է։ Այո, հենց այսպես էլ լավ է։ Արի այսպես անենք։ Ինչ է կարծում, քանի հետ գաթա պետք է ուտեմ, որ ես իմ հակով լինի։ 5-10։ Այդքան չես կարող ուտել իմ կարծիքով։ Բայց ինքը այսպես կարող ենք ձգել։ Նայիր, ձգեցինք։ Սազում է։ Հարմար է։ Ահա։ Շատ լավ։ Նախ ուզում եմ ներկայացնել Վարդային։ Վարդային շատերը գիտեն, ովքեր էլ որ Վարդային չգիտեն, հաստատ իր ստեղծագործություններից կերել են, իսկ եթե չէ, շտապեք։ Վարդան տարբեր գաստրոբիզնեսների ստեղծման հեղինակ է, որոնցից մեկը հենց հաղարծինի գաթաներն են, ու տենց կուզեմ մի քիչ Վարդան պատմի, ինչ է իրանից ներկայացնում հաղարծինի գաթան։ Հաղարծի գաթան ինքը տեղա, որտեղ որ թխվում են յուրօրինակ գաթաներ տարբեր միջուկներով, փոքրիկ այգիակից հաղարծին եկեղեցուն, իմ կարծիքով արդեն շատերը գիտեն իր մասին, որովհետև անհնար է բաց թողնել, մենք այստեղ խաղում ենք գաթաների հետ և այսօր կարող եմ ցույց տալ ոնց ենք խաղում, Ծովինարը կարող է մեզ օգնել։ Իհարկե։ Իսկ թվում է իմ մաման այս տեսնելուց հետո իմ հետ չի խոսալու, որովհետև նոր տարվան ամեն ինչ անում եմ, որ թռնեմ այդ գաթա սարքելու process-ից։ Չես օգնում։ Կներես մամա։ Չէ, այստեղ ասեցիր տարբեր տենց համերի, ինչ համերի։ Ես գիտեի մենակ գաթան տենց, չգիտեմ, յուղ, պեսոք ու կարակա։ Տեսեք, գաթան ինքը մեր մոտ էլի իր ձևը չի փոխում, ինքը գաթա է, կուզեք ասենք համել ցույց տամ ձեզ, հա։ Ինքը գաթան գաթա է, բայց իր տարբերությունը արդեն իր միջուկի մեջ է։ Ու գաթաները մեր մոտ ոչ միայն քաղցր են, այլ նաև ունենք աղի գաթաներ, ունենք տարբեր պանիրներով եւ թարխունով գաթա։ Հա, գիտեմ, շատ տարօրինակ է հնչում ու շատերը ռիսկ չեն անում փորձեն, բայց հենց որ փորձում են, իրանք ուղղակի սիրահարվում են այդ գաթային։ Կներես մի հարց։ Սրանք բոլորը տենց նույնն է իմ աչքին։ Ասեք ինչ եք անում, մի հատ էս կծում եք նոր եք տալիս։ Ես էլ եմ այդ գործից ուզում, դա այդ գործից հետո կծում եք նոր եք վաճառում։ Չէ, մենք իրականում ունենք ձև, որով որ տարբերում են գաթաները, բայց ուզում եմ նաև դու գուշակես ոնց ենք տարբերում գաթաները։ Եկեք այդ դժվար հարցը թողենք մեր հեռուստադիտողին։ Եկեք գուշակենք, թե ինչպես կարելի է տարբերել, թե որ գաթայի մեջ ինչ միջուկ կա։ Իսկ մինչ այդ ես գնամ ու սկսեմ գաթա պատրաստել։ Ծանոթացնեմ մեր տատիների հետ, ովքեր որ մեր մոտ գաթա մաստերներն են։ Տիկին Լուսաբերը եւ տիկին Սուսաննան։ Տիկին Լուսաբերը քեզ ցույց է տալու միջուկները, հա, ու որից ուզես պատրաստես։ Լավ, ինչից ենք սկսում։ Ոնց ցանկանաս։ Էս մեր սովորականն է, այս որ ոչ մի բույն չունի։ Հա, սա սովորական խորիզն է, մեր ավանդական։ Հա, ավանդական։ Հետո խորիզին ավելացրել ենք թուզ եւ ընկույզ, հապալասի մուրաբա, հապալասի եւ ծիրանաչիր ուծ։
Ծիրանաչիր ու ուրց։ Ուրցը, հա, խորիզի հետ խառնել։ Հիմա ընտրիր որից եք ուզում պատրաստել։ Հապալաս։ Հապալաս։ Իսկ դու Պարտադիր է։ քանազներա վանել գաթա։ Որ ասում ես քորի չեմ, ես քորի։ Ինչպես առաջացավ միտքը, ասենց տարբեր միջուկներով գաթաներ պատրաստելու։ Դե տեսեք, մենք արդեն ունենք գաթան, ինքը ես ոնց եմ բացատրում, գաթան ինչ է, ինքը չոր խմորերեն է, թխուկ է չոր, հա, որը որ ընտիր բեյս ունի, հա, բան ունի, հիմք ունի, ոնց որ արդեն իսկ ինքը դասականորեն շատ սիրուն, համահունչ, համեղ եւ դասական համա ու շատ ընդունված, հա, մեր մոտ, շատ սիրելի։ Հիմա ինչ կարայինք մենք անեինք, հա, գաթայի հետ։ Խմորը կնեղանա, խնդրի։ Ուրեմն այսպես կողքերից ես մի հատ ցույց տամ, նայ, տես։ Այսպես ենք անում ու վերցնում ձեռը։ Ես նենց եմ ուզում տեսնեմ ձերս խմորը սարքողներին, իրանք տենց շատ ուժեղ մուսկուլներով։ Այո, բաբունց, այստեղ Մարկ Թայսոնին այո, ու ծեծում են գաթայի խմորը։ Ինքը սկզբում ծեծում են, որ այսպես փափուկ լինի։ Արդեն ինքը ծեծված է, երկրորդ անգամ էլ չես ծեծի, պատկերանցրեցի։ Կարկուտը ծեծած տեղն է ծեծում վարդը։ Կողքերից վերում ես եւ միացում իրար։ Այս մեր հապալասով միջուկն է, ասես Տիկին Լուսա։ Հա, հետաքրքիր ոնց է, հենց այդ ասենք հապալաս իրանով ես հայկական խոհանոցում ընդհանրապես չեմ տեսել օգտագործել, ոնց այդ միտքը առաջացել։ Ուրեմն հապալասի միտքը առաջացել է նրանից, որ ես շատ զարմացա, որ այնտեղ Տավուշում, հա, Շամշադինի կողմերը, Բերթի կողմերը, աճում է վայրի հապալաս։ Bilberry, ոչ թե blueberry, այլ bilberry, վայրի հապալաս, հա, ու իհարկե այստեղ արդեն հաղարցնում, հա, Տավուշի թեմը, հապալասից վայրի, արդեն իսկ պատրաստում էր նուրդ, ահա, արդեն իսկ պատրաստում էր շատ համեղ մուրաբա հապալասով։ Մենք էլ, քանի որ ինքը բան էր, զենց տեղական հենց մթերք էր ու վայրի մթերք էր, իհարկե մենք չէինք կարա իրան չօգտագործեինք էլի գաթայի մեջ։ Արեցինք հապալաս ու կիտրոն։ Այս այդ մեր մի միջուկներից մեկն է։ Հա։ Իսկ կա տենց ինչ որ միջուկ, որը սարքել եք շատ վատն ա եղել, շատ անհամա եղել ու տենց որոշել եք չօգտագործել։ Անհան ոչ մի բան։ Հիշում եմ այդ ձեր բան, մի փորձ, որը որ լավը չէր, հեսա որ ասեմ տատիներն էլ կհիշեն, փորձեցինք բան անել։ Մեծացրու։ Փորձեցինք բանը, սունկը դնել գաթայի մեջ, հիշեցիք, հա, սունկը փորձեցինք դնենք սնկով պանրով գաթա, փորձեցինք սարքենք անել, հեչ լավը չստացվեց, ոչ մեկս չհավանեցինք։ Երևի այստեղ այդ միակ փորձն ա եղել։ Ուրիշ բան կա, որ չենք հավանել։ Չէ, սա հավանել ենք, բայց հիմայով արեցի, ուղղակի վախեցան լուսային։ Չեմ անում։ Հա, Չէ, համեր ժամանակ կա, որ այդքան։ Չեմ հասցնում։ Այսպես, այս մեկ, էլի ես սարքում գաթա։ Հա, էլի եմ ուզում սարքեմ, ուզում եմ միատել ես, ստել դու ինչով ես ուզում։ Հապալա սարքեցինք։ Հապալասով արդեն սարքել է։ Եկեք ուրցովը սարքենք, ուրցովը մի քիչ շատ է տարօրինակահամ, ասենք պատահական է, այդ sense անիվը պտտում եք, ինչի է տնկնում է։ Այո, սկզբում առաջանում է միտքը տեսականորեն, հա, այնպես sense են որ փորձում եմ իրան sense զգամ իր համերը, միտքը, սկզբում միտքն է դուրս գալիս, մտքից հետո գալիս է նոր փորձը, իրան փորձում ենք, սովորաբար հավանում ենք։ Հա, բայց նորանում եմ էդի, հա։ Վերցրուդինը Տիկին Լուսաբեր, պետք է ծովին արը մի հատ գար բան, վարպետած դաս անցներ նոր, չէ երևի, հա, տեսնում եք։ Հա, շատ լուրջ ուսուցանում են այստեղ տատիները։ Անլուրջ ես մոտենում, բայց Աշխատում եմ, համատացում եմ, իմ մոտ այդ սաղ մի անգամից տենց լավ չի ստացվում։
Հավաքի, այս Ուրեմն Տիկին Լուսաբերը հիշում է բոլոր լավ գաթա պատրաստողներին։ Անցկացնում է վարպետաց դասեր եւ հետո միշտ ասում է ու մոտ լավ ստացվեց, ոնց, այո։ Ձեր անունը շատ սիրուն է Տիկին Լուսաբեր։ շատ շնորհակալ։ Ես էլ եմ շատ սիրում։ Դե շրջի, որ գրդնակ ես։ Ռոֆի Պետրոսյանը մեզ հարցնում է, որ մի հատ սարքեմ, տենց ամեն ինչ իրա մեջ դնեմ։ Ես տենց էլ գիտեմ, որ Ռոֆը տենց բկլիկ բան ա ուզելու։ Այ դու բկլիկ։ Ես քո համար կարտոֆիլով էլ կսարքեմ։ Կարան չէ՞ տենց ամեն ինչից դնենք իրա մեջ։ Ինչ ես Ինքը ուզում դնել։ ամեն ինչից ա Այս ուզել, հա։ ամեն բոլոր խորիզներից, օքեյ, Այս մի Արի կտակը փորձենք։ սարքենք հետո դա։ օքեյ, ահա։ Բայց տենց իրան ուրիշ անուն պետքա դնենք, ինձ թվում է, այդ մյուս գաթային։ Ընտիր։ Սա գաթա մաթա։ Բոլորից դնես, մի խմորի Հա, մեջ բոլորից դնես։ Շատ բկլիկ է։ Փորձենք, Տուն էլ ատեն, դա քրքիր է։ Հա, մենք սիրում ենք փորձեր անել։ Դե գրտնաձերով մի։ Ես այս մասը շատ եմ սիրում։ Դե կամած որ մեջը ծիրանա։ Գաթա մգաթա։ Ահա։ Գաթա մգաթա։ Դանակ կտակ։ Բրի դանակը կտակ ինձ։ Վարդա։ Մեկ Ինչ եք կարծում Տիկին Լուսաբեր, ինչքան ժամանակ ինձնից կտանի միջև այս բոլոր ոնց որ խորիզներով սարքեմ, եփեմ, կտրեմ ու հյուրասիրեմ։ Դե որ սկսնակես մի քիչ երկար կտևի։ Մի քիչ երկար ինչքան։ Բարպետանաս որ արագ ես, Մի քիչ երկար ինչքան։ միջև մի կես ժամ Հա։ կտևի։ Դե փորձենք հասցնել։ Հա, այդ գնաց 3 Այո, որ հասնենք լավ, տխենք։ Զովինար, Այսա արագացրու։ շուշուտ կանենք, այս մյուսը։ Գաթ, այս Սա կարող գաթայանունը ես ինձ հանձնել։ Գաթե։ Ոչինչ, փոքրավոչինչ։ Գաթա մգաթա։ Ահա։ Այդ անունն ա լինելու։ Okay, Ինձ թվում է ես վաղը մի հատ փոքր բիզնես եմ բացելու գաթաների։ Ահա։ Ու անունը դնեմ Հակունա մգաթա։ Դա վсё։ Հիմա եկեք մի հատ ռոֆի ասածը անենք, այդ ամեն Այո։ ինչից դնենք իրա մեջ։ Հիմա ես բերեմ դանակ, որպեսի ձեր խորիզը այս են։ Չի անում ես։ Մեծացրու, հա որ բոլորից է։ Ամենից դե կտրի։ Ես որ նայեք։ գնամ ին հետևից կասեք լավ էր անում, թե վատ։ Ճիշտ ասեք։ Գիտես ինչ, ամենասկզբից հապալասը դրեք, որ նա բոլորին հավաքի, որովհետև փափուկային։ Դե, սպասի։ Դովինար, այդքան չես կարող տեղավորել։ Ես ուզում եմ օգնեմ, որպեսի մենք գաթա ստանանք։ Միջուկը մեջը լինի, որովհետև մենք փռի մեջ ենք թխելու։ Հա։ Ու այդ կարևոր է, որ միջուկը կարողանանք լավ ծածկել։ Այս ծիրանաչիր եւ ուղ։ Ծիրանաչիր եւ ուղ։ Խնդրեմ։ Սա հապալաս եւ կիտրոն։ Ավանդական էլ ենք դնում, թե Ավանդական էլ ենք դնում։ Դնում ենք, օքեյ։ Ավանդական էլ ենք դնում։ Ահա։ Խնդրեմ։ 1/4 յուրաքանչյուրից։ Հա, այդպես լավ է։ Ես տենց ռոմանու եմ ավարտել հաշիվքի, բան տենց բաներից այդքան էլ լավ չէ։ Հա, չէ, դեկին։ Ահա, շատ անհանգստանում եմ, տեսնում ես Տիկին Լուսաբերը։ Տիկին Լուսաբեր, քանի ես ստեղ եմ, այս գաթան սարքվելու է։ Դե հավաքի։ Անենց մարդ ա ուզե, որ չեմ կարա չսարքեմ Տիկին Լուսաբեր։ Ձև չունեմ։ Որ չստացվեց մի հատ էլ խմոր էստեղից կդնենք։ Չէ կստացվի։ Քի բարակ կդի։ Բայց մի հատ սենց ուզում եմ մի վարքյան հələ, մի հատ կարողա փորձես տեսնենք համովա թե չէ։ Քիչ մոտիկ կգաս։ Մոտիկ։ Ահա։ Չի կպնում բայց իրար։ Ես երևի Ահա, հեսա, ահա։ ճալիզնենք։ Ահա, տեսնում Դե ես։ կամած բացի որ չթափի։ Լավ եմ, չի արդեն անում, սովորեցի չէ։ Այո։ Կարողա ստեղծես գործպետ, տենց պետգագործի տեղ ունեք։ Այո, միշտ, այստեղ մենք գործի տեղ ունենք։ Հաղարս մի գաթան միշտ զբաղված։ Մեզ Արմինե Սիրումյանը հարցնում է, թե կարանք գաթայի մեջ տենց բարեմաղթան գրենք թղթի վրա ու տենց դնենք գաթայի մեջ։ Կարելի է այդ թղթի վրա տենց գրել դնել, թե Այո, եթե առաջարկեք այդ թուղթը ոնց դնենք գաթայի մեջ, Սենց որ կողքից մենա ինչ թղթի վրա, այ այդ տեխնիկական մասերն է թող բոլոր ասի, Արմինեն մեծ հաճիկով անենք։
Արմինե շատ կնեղվեք, եթե կոպեկ դնենք իր մեջ։ Իդեպ տենց քյավառում սովորություն կա, որ չգիտեմ ձեր մոտ կա դիլիջանում թե չէ, որ տենց գաթայի մեջ կոպեկ ենք դնում ու ում բաժնի մեջ ընկավ ինքը այդ տարվա բանա, հաջողությունն է, որ ես երբեք չեմ եղել իմ 29 տարիների ընթացքում։ Ինձ էլ չի ընկել։ Հա։ Դրա համար էլ մեր 1-2 ա դարել մեր տնեցիքի։ Կարող կոպեկ կարող եմ հատ կոպեկ ունենալ։ Այս դրա մեջ ես ուզում հենց դնել։ Հա, սրա մեջ էլ հենց դնենք, հա։ Կոպեկ գտանք։ Կոպեկ գտաս Նատալիա։ Կոպեկ կտակ ինձ մի հատ։ Բարև ձեզ։ Կոպեկ, հա, էլի։ Այ ես սիրում եմ։ Դե մեծացու։ Մեկ չէ մեծացնեմ։ Օ։ Գաթայի մեջ ենք է ուզում դնենք։ Այդ որ վերցնենք չենք տալու հետո։ Էս լավ է։ Այդ կդնեն գրպանը, ոչ գաթայի մեջ։ Հա, ոչ լավ է փոքր լինի։ Չէ, եթե ոչ ես ուզում եմ լավ լինի, ոչ թե ոչինչ։ Ծովինար սա։ Գույնը դուրս է։ Շատ սիրուն է։ Դες բազիլիվանա։ Մի քիչ էլ մեծացնեմ, կլորացնեմ, չէ։ Այս ահիլ։ Գիտեք, ես դիզայներ եմ, բայց չի ստացվում կլորացնել։ Երկրորդ անգամ ստացվում։ Շատ լավ է։ Դե սպասի կոպեկն եմ։ Վարդա ուշանում ես, Վարդա։ Եկա։ Ավանդական։ Ես ռոֆի առողջության մասին եմ մտածում։ Ասենք լվացել եմ կոպեկը։ Մի րոպե։ Ինչի մեջ ես դնելու սրա մեջ։ Սրա մեջ ես դնելու։ Այո, մի հատ բացի անց կբացենք։ Ահա։ Իդեպ Վարդա, մենք քեզ հարց ունենք։ Այո։ Հարցնում են 3 ուտելիք, որ կարելի է ուտել Դիլիջանում։ Անպայման բանը սնկո, չէ, ասում եմ գաթայում, թե Ընդհանրապես ես երեքը քիչ է, շատ քիչ է, Դիլիջանում 3 որ դու ես ամենաշատը ուտում։ Ուրեմն բան, սնկով թավա եմ ուտում, բանում, կճուճում հիմա, քանի որ թավան դեռ բաց չի, ուտում եմ թարխունով եւ պանիրներով գաթա հաղարսնի գաթայում եւ մեկ էլ ինչ եմ ուտում շատ կհիշացնեք ինչ եմ ուտում մեկ էլ բրիով գաթա է հա կծու Կծու մենք այսօր կերել ենք մեկ էլ կծու բայց խորոված բանջարեղեններով փայի կծու այդպես Մենք այսօր կերել ենք կծու շատ համով էր այո Համով էր չէ Վարդա տենց ուտելիք կա որ ընդհանրապես որ տենց ինչքան ուտես կարաս ուտես չես հոգնի Այո, խորոված բանջարեղեններ։ Բուսակեր չէ՞ Բուսակեր է։ Այո։ Վայ, թափեցի։ Ավելի հեշտ գործ չկա, ստեղ են ներկել։ Արի, էդ է մասին, բայց կողմ եմ ուզում գաս այսքան ժամանակ։ Տես, այս դրանք քո պատրաստած գաթաներն են, ահա։ Էս ո՞վ է սիրուն գաթաները պատրաստել։ Ծովինարը։ Սիրունա չէ։ Հա։ Այս կոմինը ավելի սիրուն է։ Այս կոմինը չէ, այդտեղ հոգի եմ դրել, այդտեղ սիրտ եմ դրել։ Կոպեկը որի մեջ է։ Չէ մասի։ Ահա, ցենտրեմ։ Ահա, հիմա Տիկին Սուսաննան հաջորդ քայլերն է քեզ բացատրում։ Ինչ եմ անում Տիկին Սուսաննա։ Միկրոֆոն գիտես, դիտին Սուսանան է ճուզում թե ասել։ Սիմեզում։ Մասնագետ ես, պրոֆեսիոնալ, ծովինար։ Ես մենակ ձու եմ կարում խաշեմ, ինչ մասնագետ։ Չէ, արդեն սովորել ես։ Բայց ունես լավ եմ խաշում ձու։ Էդեք փորձենք։ Լավ է։ Հա, մի քիչ լավ քսի, որ լավ փայլի։ Հոտնականություն չի, ձեր մեկ էլ չի դառնալ։ Մեկը մերը չի, վարդային աքսի։ Բարդա չզողություն են անում։ Չէ, չկա այդպեսի բան։ Միշտ ասել եմ, սիրուն լինի, լավ է լինի։ Այո, ամենալավը Սիրունության լինի, նշան, այո։ հա։ Լավ, հեսա լավ։ Համել դեղին է, դեղին գույն ես շատ եմ սիրում։ Որ սիրուն կարմրի, ծովինար։ Որ մասին որ չքսես Մեր չի։ վարդայի մտահղացումներն է։ Փորձում ենք տուրիստներին զարմացնել եւ ստացվում է մեր մոտի միջայլոց։ Հա, Զարմանում են, այո։ Բայց հայերը ավելի շատ չեն զարմանում, ասենք գաթաուցի, Գոհանում են։ հա, իսկապես։ Ոնց է Վարդա անում, որ ասենք մեր միջավայրում Հայաստանում, որ մարդիկ շատ են տրադիցիոնալ բաներ սիրում, քո սարքած sense յուրօրինակ բաները հավանում են։
Երևի պետքա փորձեն անպայման որ հավանեն։ Սկզբում ասենք մարդը որ գալիս է, կան մարդիկ որ միանգամից զարմանում են ու փորձում են, կան մարդիկ որ զարմանում են ու չեն էլ ուզում փորձած լինեն, մտածում են հատկապես մեր կանայք, հատկապես ինչքան ավելի լավն է տանտիկին, որ ավելի լավ տնային տնտեսուհի, ավելի լավ է պատրաստում, այնքան ավելի բան հայացքով է ինքը նայում էլի, ոնց որ գաթա, ծիրանացիր ուրցով, բան այդպես, հա, չէ, այն որ հա Այն որ բայց հետո այո որ ուտում էր հիմնականում հավանում են այո Արդեն քսեցի, արդեն լավ էր, քոնոց լավ էր, առաջի անգամվա համար լավ էր։ Միակ հարց տամ։ Ասա Ազիզ ջան։ Ամենադժվար этаպը այս ամբողջ կաթան սարքելու որն է։ Խմորն է։ Ես գովալ չլինի, մենք այս 4 տարվա մեջ էլ այնց հաղթահարել ենք ամեն ինչը, դժվար этаպ չունենք։ Իրոք, դժվար է, լրիվ հաճելի է եւ լավն է, որովհետեւ սրտով ենք անում, սիրում ենք մեր աշխատանքը, անկախ նրանի բնությանն նայում ենք եւ ուժ ենք ստանում։ Հա, չէ։ Ուրեմն նա նկարում ես ինչ սիրտուտ ուզում է գաթայիրա։ Մենք մեր գծերը ունենք, էլի տարբերակները։ Բայց դու Ես ուզում եմ ձեր ձևերով անեմ։ Ես ուզում եմ լրիվ ձեր թիմից մեր ձևերով հիմա սա ինչն է։ Այս կարելի է, չէ։ Գնայք ձեր անունը ինչ է։ Բայց սա ինչ։ Բարև ձեզ հարություն, ես Սովինարն եմ, բայց սիրուն կանեք, հա, այս ռոփի համար է։ Ստեղ ուղիղ չարեցիք։ Դժվար լերը ուղիղ լինի։ Օ, դուք արարատ եք նկարում։ Օ, շնորհակալություն շատ։ Ճիշտ ասեք, սիրուն է արել։ Շատ։ Մասիսն ու սիսը։ Մասիսն ու սիսը։ Այս մեկ Շնորհակալություն։ հիմա դուլեն տալիս ծովինարը տիկին Սուսաննանի հաջորդ քայլը Հա, ես ուզում եմ այնց անեմ, որ վերջում ինձ էլ գործի վերցնեք։ Մի փոքր ծակրտի, որ օդը մեջից դուրս գա, սիրուն լինի, էլի գաթա։ Մի քանի հա, ոչ շատ։ Ահա։ Ոնց որ հավեսեք։ Հա։ Սանից բանա որ բոլորն էլ հավես կանեն ես համոբան։ Դե ծնաժա։ Շատ չես ուժեղ։ հիմա Հանգի։ Մեսի գնալի անա։ Հա, մաննին չի մի հատ թողնում կպնի։ շարժի Էսի ներս, էսել եմ թողում ընդե։ այս չես Կամանց։ Առաջինը ստացվեց։ Ասեմ իմ Մասիսը ինձ նոր կտա։ Չէ, տանում եմ Երևան։ Ես էլ եմ Երևան։ Մասիսը այնտեղ է, կարակ դες գնանք։ Սովինար ջան, ես էլ Լավ, всё։ հաջորդները Ինչ եմ նախշանում, ինձ կասեք։ ոնց ուզում են ոնց ուզում եք գրի։ Ինչ ուզում ես արա։ Մի տար, մի նար, մի բան։ Լավ, եկեք արև նկարեմ։ Ինչ կարում ես Ազիզ ջան, ինչ ուզում ես, դա արդեն քոնն է։ Այ լավ է։ Սիրուն է։ Շոտ։ Ճիշտ ասեք, ես չեմ նեղանա։ Չէ, ես միշտ ճիշտ եմ ասում։ Լավ է, թե վատա ճիշտ եմ ասում։ Լավ եք անում։ Հա, դե էլի այնպես էլ արա, ջանս։ հա կարևորը ծակելն է Որ չբանան, էլի։ Արի, արդեն գիտես ձևը։ Всё, ես պրոֆ եմ։ այո Չասեցի։ Մի քիչ կարես ես Միած սենց անեմ, չէ։ Հա, որ շարժես, որ Ինչքան ժամանակ է տևելու միջև էփվի։ մի 10 րոպեից էսա սիրուն դուրս է։ Այդ մեկն է ծրիլը։ Վարդա, ինչպեսին է կյանքը լինել կին բիզնեսմեն։ Դժվար է Հայաստանում։ չէ ճիշտ ասած չեմ մտածել տարբերության մասին կին բիզնեսմեն կամ տղամարդ հա իրականում դժվար չի կասեմ ճիշտ հակառակը երևի շատ առումներով ամեն ձևով կա այսպես ասած support բան օգնեք աջակցություն այսպես ասած հա կնոջը որ հա ես այդպես եմ զգում չգիտեմ այնքան մեծ արձագանք է լինում միշտ ու մարդկանց հենց դա առաջին հերթին որ կին գործարար ավելի մեծ ուշադրության է Հայաստանում արժանանում վերջ-վերջո ես բավական երկար ապրել եմ նահանգներում որտեղ որ ընդհանրապես կապ չունի ասենք դու կին ես տղամարդ ես ինչպեսի գործարար ես ինչպեսի ուսանող ես ինչպեսի այսինքն առաջնային չի երևի դրա համար Հայաստանում ես ոնց որ այդպես տարբերություն ինչ-որ չեմ զգում, միակ տարբերությունը որ զգում եմ, այդ ավել աջակցությունն է եւ ավել ուշադրությունն է որպես
գործարար կին։ Կարող եմ ասել այդքանը երևի։ Այնպես որ մի վախեցեք, եթե տենց լավ գաղափար ունեք, տենց Վարդայից կարող եք ոգեշնչվել։ Իսկ ինչի՞ց է որ տենց միշտ խոհանոցային բիզնեսների մեջ եք մտնում, ի՞նչն է այդտեղ որ ձեզ տենց գրավում է։ Քեզ։ Ուզում եմ քեզ խոսել։ Հա, իհարկե, սիրում եմ իսկապես ու դա իմ համար բացահայտում էր այս վերջին 10 տարիների ընթացքում իրականում դրանից շատ ավելի առաջ 19 տարեկանից լինելով exchange student, հա, նահանգներում ես ոնց որ համ սովորում էի, համ աշխատում էի ռեստորանային բիզնեսում ու հետո երբ որ տարիներ հետո երբ որ ես ամեն ինչից մի քիչ կարողանում էի անեի, հա, երևի 30 տարեկանին մոտ արդեն, այդ տարիքում երբ որ ես ուզում էի հասկանալ լավ, բա ես ինչն եմ լավ կարողանում անեմ, ես ինչու եմ տաղանդավոր, որտեղ է այդ իմ կոչումը, հա, ես երևի հասկացա, որ ամենաշատը ես սիրում եմ այ իմ ձեռքերով աշխատել սննդի հետ ու ամենալավը այդ է ստացվում ու երևի ամենալավը ես պրակտիկորեն հասկանում եմ աշխատել սպասարկման ոլորտում, ռեստորանային բիզնես, որովհետև իրականում ամենաշատ փորձը այդտեղ ունեի, որ ռեստորանում աման լվացողից մինչև մենեջանող, պատասխանատու մարդ, որ սկզբից մինչև վերջ, ասենք, անցել էի այդ ուղին ու փորձը նաև ասենք կարելի է ասել որ մարդիկ էլ եւ ընկերներ եւ հասարակությունը հաստատեցին դա սիրելով են ամեն մի փոքր փորձը որ ես արեցի այդ բնակավարում Երևի այդ sense այն որ փեչատը դրվեց վերջ արդեն այլ որ հիմա էլ չեմ կարող ուրիշ ոչ մի բանով զբաղվեմ ասենք մարդիկ կան որ շատ են սիրում ուղղակի էլի կդարձել է բան կախվածության նման ինչ որ մի բան հա Իսկ գիտեմ որ Թայլանդում չի ապրել մի ընթացք են COVID-ի ընթացքում են որ բոլորս տենց տներում փակված էինք ու միակ տեղը որ տենց բաց տարած դուրս էին գալիս բալկոններ Վարդան այդ ժամանակ Թայլանդում տենց ծովափին իր համար մաներ գալիս իսկ այդ ժամանակ ինչ-որ այնտեղից մտքեր առաջացել են ինչ ներմուծել այս քո խոհանոցային բիզնեսի մեջ խոհանոցային չէ որտեվ խոհանոցային այսպես ասեմ Թայլանդը ու թայ ուտելիքը իմ համար միշտ էլ եղել է ահավոր սիրելի ու ոգեշնչման աղբյուր բայց իրանից շատ քիչ բաներ էլի ես կարող եմ բերել ասենք այս կողմեր հա Տավուշի կողմ հա Թայլանդում ավելի շատ ոգեշնչում էր այստեղ բերելու մարդու նկատմամբ խնամքը ֆիզիկական մարմնի նկատմամբ խնամքը, այսինքն այդ մշակույթը ոնց են մարդիկ վերաբերվում իրենց ֆիզիկական մարմնին, դա իսկապես հիացմունքի արժանի է, այն որ կուզեմ դա ավելի շատ ներմուծվի եւ թե մեր մշակույթ, հա, մեր առօրյա կյանք, այդ վերջներ Բայց հա, Թայլանդում այնտեղ էլ առիթ ունեցա ուտելիքի հետ խաղալու, երբ որ մենք չէինք գնացել ապրելու, գնացել էինք ընդամենը հանգստանալու ու կղզին փակվեց։ Կղզին փակվեց, մենք մնացինք այնտեղ ինչ պետք է անեինք, մի բան պետք է անեինք, աշխատեինք, գլուխներս պահեինք, որովհետև այստեղի ռեստորաններն էլ էր փակ, հա, ինչ արեցինք, այնտեղ սկսեցինք անել ինչ որ կարողանում ենք անել։ Ուտելիք էինք սարքում եւ առաքում սոված բուսակեր տուրիստներին, ովքեր որ հյուրանոցներում էին, ասենք իրանք էլ էին մնացել կղզում ու փակ էին ռեստորանները։ Այնպես որ այնտեղի ուտելիքի հետ էլ խաղացի, ընտիր, ասենք, այն աստիճան սենց ընտիր ինգրեդիենտներ ունեն մթերք բան, անընդհատ գնացած օրվանից ուզում էի խաղայի ու վերջապես ստացվեց, ասենք, ու տենց բաներ արեցինք։ Կարող գնանք շարունակենք մեր գաթաների հետ խաղալը։ Այո, այստեղ չես ուզում։ Հիմա այս ամեն ինչը տվել ես տիկին Սուսաննան։ Ներեք տիկին Սուսաննա։ Ուննել եմ այտենց գործը սա ուրիշների վրա։ Այո, ես հասկացա։ Կարողանում շատ լավ է։ Լավ է, չէ՞, դա ցիսկա չէ։ Հա։ Դուրնի այս կենտրոնի նախուն լավ է ոնց որ։ Այս սրանով է սերելու։ Ինչ եմ, չի գալի։ Չի գալի։ Ալ հասե ասավոն չի գալի։ Իրանը գլուխ։ Ահա, հələ տես։ Նենց սիրուն է։ Կարանք ես պահանես ցույց տալ, միթոմ ես էի անում։ Հա, դու ինա արելի ձևը դրելի։ Հա, Տարնդեղ։ Հենա տախտակի, թորսակի վրա կարող ես դնել։ Այդ ինչը գաթայա, որի մեջ հիմա արդեն չեմ հիշում ինչա, բայց շատ համով է, սիրով եմ պատրաստել։ Այնքան շատ սեր եմ իրա մեջ դրել։ Կտրեք խնդրեմ։
Այո, կտոր մենք, մի կտոր դուք։ Ճիշտ եմ, չի անում։ Ահա։ Ուրա։ Ճիշտ սխալ այս պահին չկա։ Այս ինչ վախենալի է։ Կացինն է դա։ Փորձի։ Մեջտեղից, չէ, սենց մի Այ այդպես, ահա։ Ոնց որ ստեղ շուշուտ եք գալիս, հա։ այս կտրելու ձևն է, մի րոպե, մի հատ էլ սենց, Ահա։ մի հատ էլ սենց, Հայ, Որ ձեր շնորհքը շատերը փորձեն։ ահա։ Գործ չունեի։ Մալինայով ամենք կերել ենք շատ համը, Հապալասով, այո։ Ուզես Հյուրասիրիր։ Իհարկե։ Չէ, տենց վատնա, վատնա։ Չեմ Չի պատմում, հավանել երեխեք։ չէ, ոնց է այդպես լինի։ Տակա ուղակի է, քային տվեցիր տակ։ Շատ շնորհակալություն։ վայ կոպեկ ա մեջ, է, Սաշորս խորիզով, ինչը որ ովեի համար պատրաստել էին։ Որ ես էլ արել էի։ Այո, Դուք ես կոպեկներն տարված եք են տան հաջողության գրավականն եք։ Լավ նայեք իրան անպայման, տենց շատ Այդ կերակրել այն որ շատ, տեսար Իմ սարքացը։ Այո, այս մանավանդ են 4 խորիզովն է, չէ՞, սա փորձել է։ Հա, այո։ Ինչ է ստացվել, ասել։ Միակ կփորձեք տեսնեք, իսկ թվում ամենաճիշտը դուք եք ասելու ինքը համովար թե չէ։ Իմ սարքացն է։ Գիտեմ համով։ Իմ Մի սարքացը։ քիչ բարակացու, ամենքին էլ դու նախշանով լինել տվեք։ Այո, շատ ճիշտ էր ամեն ինչ։ Շատ լավ, եք ինչպես եք։ Գճուճ։ Հա, Ուզում եք դիք։ այո, երբ որ նոր Իմ սարքացն է, ես ուզում եմ ուտել։ այո, Հրաշքա չէ։ Ինչ Հրաշքա չէ։ հաճելի է։ Տեսնում եք հիմա ինչ ճանաչված է դարձել գճուճը։ Վարդա։ Գճուճի մեր նոր հաճախորդ այն որ 2016-ին նոր Հա։ բացվել էինք, այ մեր նոր Շատ է շիրերից է։ փոխվել, շատ է փոխվել։ Լավացել է։ Իսկ այդպես բան կար, որ չեք հավանել, այդպես գաթա կա, որ չեք հավանել ու որն եք ամենաշատը հավանել։ Գաթանրից ավանդականը, չնայած մնացածն են շատ լավը, բայց ավանդականը։ Ավանդականը սիրում ենք, Ընդհանրապես էլ է գերվի տենց ավանդական տրադիցիոն չեմ կարող։ համով բաներ ասին, Վարդա դու փորձեցիր։ Չէ, հիմա խոսում եմ։ Okay, cheers։ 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 Կենաց։ Կենաց։ Գայ կենաց։ Հա, հա։ որ մի հատ ստացվել է, պետք է հակը տտել, Հա, չէ։ Այո։ Բայց ինձ Տիկին լուսաբերներից թվում ասացիք, որ է շատ համով էր, չէ՞։ Հիշում եմ մեկ ասել։ Կարող է տենց գաթայլ սկսեք սարքել, որ բոլորը իրար հետ խառնած լինի։ Օրիզները փորձեցիք, հա։ այս ինչն էր, Այդ ամեն ինչ խառնած իրար Ամեն ինչ հետ։ խառնա, 4 տեսակի, տեսնում ես, բոլորը հավանեցին։ Ինչ է, բայց մի բանը կա, որ շատ են կարոտը։ Հա, ինչ է։ Առաջի վերսիայի կճուճի մեջի տոլման, մեծ կտորներով, հիշում եք, Այո։ եւ որ մեծ Հիմա sense ոնց փոքր են, չէ՞, Հիմա հատածում։ փոքր են, Գիտեմ։ ու մի քիչ համը ուրիշ է, այն Այո։ առաջինը շատ հրաշք է, Այո, գիտեմ։ ու ոնց որ թե դա էլ շահել է, Բայց չեք կտրտում, ծովի Այո, դրի համաձայն եմ ձեր հետ։ Ես ասիմետրիկի սիրահար եմ։ Ինչու, որովհետև կարող այդքան չէին Անընդհատ- մեծ Չէ, չէ, չէ։ կտոր եք մեջով։ հա, մեծ էին կան։ Ու համնել ուրիշ է, լիքը sense տոմատի սոուսի Հա, մեջ է, չէ։ Երևի։ Ուզում եմ այնրակ նստենք արևի տակ ու Այո, իսկ արելի ամենք արդեն իմ սարքածը շարենք։ Թեյ։ Այո, Դրա հետ վայելեք։ Ծովինար։ Սպասիր։ Այս ենք ենք անում։ Ահա։ Այս ամեն ինչը լցնում ես, այստեղ։ Սպասիր, լցնել հենց բարիս բունի մաստով արեցինք այդպես։ Դնում ենք, շարում ենք, ահա։ Այսպես։ Այո, այո։ Եվ Էն էլ ինչ հավա։ է։ Սա ավանդականն է։ Դա հետո հետ կգանք նոր կուտենք։ Այո, սա կտանի իր հետ։ Դա հետո դուրս գնանք կուտենք։ Այո, այո։ Ահա։ Այո, խնդրում եմ, իսկ բրին ուրա։ Ուշացակ։ Ահա։ Հա։ Ահա։ Դե, այս սիրուն Ահա։ Գնացինք։ Գնացինք։
Այստեղ տես ինձ սիրուն տեղը նստելու ծովինար։ Ոնց է ինչ որ բան սովորեցիր։ Իսկ թվում է սովորեցի, որ գաթա սարքելը այդքան էլ հեշտ չի ու հատկապես կտրտելն է շատ դժվար։ Ու ուզում եմ հենց այս սիրուն նոտայի վրա տենց քեզ համ շնորհակալություն հայտնել, որ բարիս բուն իմաստով բացեցիր գաղտնիքը, հա, քո խոհանոցի։ Ու շատ շնորհակալ եմ, որ մեզ հյուրընկալեցիր ու շատ շնորհակալ եմ նաև մեր հետևողներին, որ այսքան լսեցին իմ անverջ խոսքը։ Դե ինչ, կհանդիպենք Լորիում։ Նվեր չտվեցիր ինձ։ Ես քեզ նվեր ունեմ։ Նվեր չտվեցիր ինձ, ասեցի որ նվեր ունեմ, ես նվեր չտվեցի։ Այդքան պետքա չասեի։ Ես մոռացա քո նվերը։ Ուսամ իրանով մեզ կհիշես, կխմես ու մեզ կհիշես։ կհիշես, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Մենք էլ լիքը նվերներ ունենք գաթաների տեսքով։ Այդ հետո ցես կտամ։ Անպայման։ Դե, պակա։